Ալեքսանդր Մակեդոնացու արշավանքների արդյունքում Եվրոպան ծանոթացավ բրնձի հետ։ Ծանոթությունը շատ ավելի ջերմ կայացավ 13-րդ դարում, երբ իտալացիները սկսեցին աճեցնել բրինձ։ Բարյոր, այսօրվա կերակուրը, որ կարաչարկեմ միասին պատրաստենք, արաբական խոհանոցից է։ Այն շատ նման է մեր տոլմային, բայց տոլմա չէ։ Պատրաստելու ենք ջեռուցում։ Անունը կարող ենք դնել ջեռեփուկ տոլմա։ Սկսենք կաղամբը մշակելուց։ Հեռացնում ենք պտղակոթը։ Խաշելու ենք կաղամբը։ Կացայվ ջուրը արդեն դրել եմ կրակին, համեմում ենք այն աղով մառանի կնկերության։ Եվ պտխակոթի մասով այսպես սուզում ենք ջրի մեջ, վերանք ավելացնենք հեռացրած ջուր, որ կաղամբը ծածկվի։ Ամբողջությամբ չսուզվեց, ոչինչ։ Կարևոր է սրան հարկավորը հետևել սա քեզ վերցրում շուռու մուրկը տաս, թերթիկները հենց վրայի թերթիկները խաշվեցին, քանես թող մնացածը խաշվեն, իսկ ես անցնեմ առաջ։ Տոլմաները, այսինքն խճողակը, մսի խճողակը, ոչ միայն կաղամբի մեջ ենք փաթաթելու, այլև տարբեր տեսակի բանջարեղեններ, օրինակ սմբուկի, սկսենք սմբուկից, ինչու եմ երկարացնում, ինչու եմ պատմում, հեռացնում ենք ծաղկա թերթիկները, և շերտատում ենք, բայց շերտատելուց առաջ մեկ ու մեջ կլպենք։ Այժմ շերտատենք, փորձում ենք բարակ շերտերի կտրատել։ Այժմ հարկավոր է սմբուկի շերտերը համեմել, յուղել և ուղարկել ջեռոց եփվելու։ Վերցնենք ջեռոցի տապակը, վրան յուղաթուղթ ենք փռում, յուղաթուղթը թրչում և ճմրթում եմ, որ հեշտությամբ կարողանեմ տեղադրել։ Սմբուկները կհամեմ մառանի կնկերության աղացած սև պղպեղով և աղով։ Բուսայուղ ենք լցնում։
Ինչ վիճակում են շերտերը։ Դուրս։ Ջեռոցը միացնում ենք 200 աստիճան։ Եվ սմբուկի շերտերը թողնում ենք ջերմային մշակման ենթարկվի մոտ 15 րոպե, կարծում եմ կվարդագունի այդ ընթացքում։ Մնացած շերտերը կօգտագործենք ավելի ուշ։ Այժմ անցնենք մյուս բաղադրիչին։ Դա ցուկինին է։ Սայլ ենք շերտատում։ Փորձենք մաքրող դանակով։ Չէ, ամեն դեպքում ճիշտը դանակովն է։ Շատ բարակ է ստացվում։ Սրանք էլ համեմենք, օգտագործեմ նույն համեմունքները։ Աղ և աղացած սև պղպեղ։ Շրջում ենք, համեմում ենք և մյուս շերտը դնում ենք վրան, արդեն մի կողմը կարող ենք անել, մյուս կողմը ինքն իրեն կհամեմվի և կյուղվի։ Ինձ պետք էր, որ սմբուկի շերտերը դառնային էլաստիկ։ Կարևոր չէ, որ նրանք կեփվեն, թե ոչ։ Ահա, շատ լավ էլաստիկ են դարձել։ Հանում ենք։ Եվ նույն տապակի մեջ ջերմային մշակման ենք ենթարկում ցուկինի շերտերը։ Այս շերտերի հետ վարվում ենք նույն կերպ։ Այժմ անցնենք խճողակին, սոխերած ենք անելու։ Կլցնեմ հենց այս համեմված բուսայյուղը։
պատրաստում ենք կես գլուխսող։ Կավելացնեմ մարանիկ ընկերության շաքարավազ և սոդա։ Կառաջարկեմ սոխի հետ նեխուրի ցողուն։ Կեսը սրա։ Մանր կտրատում և տապակում ենք։ Սոխերացին կավելացնեմ քաղցր և կծու պղպեղներ, այսպես ծիծակի 1/3 մասը, կեսը, ինչու 1/3 կեսը և ամբողջական քաղցր կարմիր պղպեղը կոգտագործվում, կտրատում ենք մանր խորանարդիկների։ Տեսնենք ինչ վիճակում է ցուկինին։ Էլաստիկ է, հենց այն է ինչ ինձ պետք է, կդնենք հենց սմբուկի շերտերի կողքը։ Կաղամբը կարծում արդեն բավական է, տեսնենք կան երբված շերտեր, դրանք էլ հանենք և վերջ։ Լավ է։ Տապակվող մթերքներին կավելացնեմ սմբուկի շերտերը, որոնք ավելացել են մանր կտրատում և ավելացնում ենք։ Անմիջապես ցուկինին էլ կկտրատեմ։
Անցնենք խճողակի հիմնական բաղադրիչին. Դա տավարի միստը։ Կտրատում ենք հարմար չափերի և աղում ենք։ Մսի հետ կաղամ նաև սխտորի պճեղներ։ Բանջարեղենին կավելացնեմ մառանի կնկերության խոշոր բլղուր, կես բաժակ։ Աղացած մսին ավելացնում ենք տապակված մթերքները։ Խճողակը լավ շաղախում ենք, թողնում ենք սառչի, որից հետո ձևավորենք մեր ուտելիքը, հավաքենք սեղանը։ Սկսում ենք խճողել կաղամբը։ Ընդամենը ոլորում ենք մեր հայկական տոլմայի նման, եզրերը չենք փակում։ Կաղամբի շերտը պատրաստ է, այժմ անցնենք սմբուկի և ցուկինի շերտին, ինչ ենք անում։ Այսպես վերցնում ենք շերտը, նախապես ջերմային մշակման ենթարկված, վրան դնում ենք ծայրից խճողակ, այսպես, և ռուլետ ենք պատատում, որից հետո տեղադրում ենք կավե ամանի մեջ։ Մին բան անում ենք ցուկինի հետ։ Այժմ պատրաստենք սոուս։ Սոուսի համար վերցրել եմ տավարի արգանակ, ավելացնում ենք լոլիկի մածուկ, համեմում ենք մառանի կնկերության աղացած սև պղպեղով և
չորացրած կանաչիներից կվերցնեմ նանա։ Ուրց։ Եվ համեմի սերմ։ Վերջ։ Խառնում ենք և սոուսը պատրաստ է։ Ջեռոցակը միացնեմ 200 աստիճան, կեպենք կերակուրը 40-ից 45 րոպե, որից հետո կմատուցենք, մատուցելիս կարելի է զարդել թարմ կանաչու տերևներով։ Ջերեփուկ տոլմա, կաղամբի պտղակոթը հեռացնել, երացող ջրի մեջ եփել, փափկած տերևները հանել քամիչի մեջ, սմբուկի ծայրերը հեռացնել, մեկու մեջ կլպել, երկարությամբ բարակ շերտերի կտրել, սև պղպեղով և աղով համեմված բուսայուղով օծել, դնել ջերոցի յուղաթուղթ փռած տապակի մեջ, 200 աստիճան տաքությամբ ջերոցում եփել 15 րոպե, ցուկինին էլ երկարությամբ շերտերի կտրել, նույն կերպ համեմել, ջերոցում եփել 15 րոպե, բուսայուղով սոխերած անել, հենց սկզբից համեմել շաքարավազով, սոդայով, սոխերածին մանր կտրատած նեխուրի ցողուն, կծու պղպեղ, քաղցր պղպեղ ավելացնել, սմբուկի և ցուկինի ավելացած մասերը մանր կտրատել, լցնել տապակի մեջ, բանջարեղենին խոշոր բլղուր ավելացնել, խառնել, տավարի միս և սխտորի պճեղներ միասին աղալ, վրան լցնել բանջարեղենի և բլղուրի խառնուրդը, լավ խառնել, կաղամբի տերևին խճողակ դնել, ռուլետի նման փաթաթել, շարել կավելային ամանի մեջ, սմբուկի և ցուկինի լեզվակների ծայրին խճողակ դնել, ռուլետ փաթաթել, շարել կավե ամանի մեջ, սոուսի համար տավարի արգանակին լոլիկի մածուկ ավելացնել, համեմել սև պղպեղով, չորացրած նանայով, ուրցով, համեմի սերմով, սոուսը լցնել տոլմաների վրա, կափարիչ դնել, 200 աստիճան տաք ջեռոցում եփել 40-45 րոպե, մատուցելիս զարդարել կանաչու տերևներով։ Հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք նորի թերթիկներ, ֆունչոզա և ընտրյալ հատիկ համեգախնիկ, դե իհարկե մառանիկ։ Այսօր այսքանը, իսկ մենք հանդիպենք, երբ կհանդիպենք։